Աբովյան 32 հասցեի պրոֆեսորների շենք անունով հայտնի 5 հարկանիի ամրությունը կրկին վտանգված է։ Այս անգամ առանց բնակիչների համաձայնության առաջին հարկի բնակարաններից մեկի սեփականատերը շինարարություն է սկսել։ Շենքի դիմային մասից նոր մուտք բացելու եւ հետագայում բնակարանը բիզնես նպատակով օգտագործելու համար։ Մոտ 1 ամիս առաջ, հունիսի 24-ին, մենք ակիրակի օր առավոտյան մենք լսում ենք, որ ինչ-որ աղմուկ է այստեղից։ Ու հասկացանք հարավարներով, որ շփոթն ենք հանդու։ Եկանք զանգեցինք քաղաքապետարանի թեժից, այսա ինչ է կատարվում։ Նո, թեժը ուշ չպատասխանեց, զանգեցին ոստիկանություն։ Դե ոստիկանությունը բնականաբար կանգնեցրեց։ Շինարարություն կատարելու համար կա քաղաքապետարանի թույլտվությունը, որին դեմ չէ նաև հուշարձանների պահպանության կոմիտեն։ Կառավարության 2004 թվականի N16-16N որոշմամբ այս շենքը ներառված է Երևանի պատմության և մշակույթի անշարժ հուշարձանների պետական ցուցակում։ Ես չեմ հասկանում քաղաքապետարանի և հուշարձանների պահպանության կոմիտեի մոտիվացիան։ Որն է այն նպատակը, որի համար հնարավոր է գալ 34 թվի Բաղդադի շենքի, Բաղդադի և Քարի շենքի կրող պատը քանդել և կազմակերպել ինչ-որ բնակարանի համար առանձին մուտք։ Առաջի հարկում, երբ որ ինչ-որ գործողություն է կատարվում, 5-րդ հարկում դա արձագանքում է, պատկերացրեք։ Եվ քանի որ պատերը դե ասեցին Բաղդադից է, ճաքեր են գնում։ Ամբողջովին ճակած աշենք։ Բնակիչները դիմել են դատարան, քանի որ վստահ են, թույլտվությունը ստացվել է օրենքի խախտմամբ։ Կառուցապատողը փորձում է մինչև դատարան հայց մտնել։ Դուրը քանդի որ փաստ ունենա, որ արդեն քանդված է, մենք փորձում ենք դա կանխենք, որ դատարանը որոշի սահմանական է դուրը։ Հիշեցնենք, որ Նուբար-Փաշային վիրատվությամբ 1934-ին կառուցված շենքի ճարտարապետը Սամվել Սաֆարյանն է։ Բարերարի ցանկությամբ շենքի բնակարանները տրամադրվել են մշակույթի, գիտության և արվեստի ականավոր գործիչների։ Ի դեպ, բնակիչներն ասում են, թե չգիտեն, ով է կառուցապատում իրականացնող առաջին հարկի հարևանը, միայն գիտեն անուն ազգանունը՝ Սուսաննա Գալստյան։